Ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում 22 թվականի կենտրոնական բանկի գործունեության վերաբերյալ տարեկան հաղորդումը, որը ներառում է երկու փաստաթուղթ. 2022 թվականի առաջին եռամսակում հաստատված դրամարկային քաղաքականության ծրագրի հաղորդումը և 21 թվականի դրամարկային ծրագրի կատարման հաղորդումը. Նախ անդրադառնամ 21 թվականի զարգացումներին և ներկայացնեմ այն մակրոտնտեսական միջավայրը, որի հիման վրա կառուցվել է նաև կենտրոնական բանկի մակրոտնտեսական սցենարը և դրամարկային քաղաքականության ծրագիրը առաջիկա ժամանակահատվածի համար. 2021 թվականի տարեսկզբին ծրագրի համաձայն կանխատեսվում էր ցածր տնտեսական ակտիվություն և թույլ պահանջարկի միջավայրի պահպանում, հիմնականում պայմանավորված աշխարհում կորոնավիրուսի համավարակի շարունակվող տարածման, տնտեսական հեռանկարների հարցում կուտակված մեծ անորոշության ազդեցություններով։ Դրան զուգահեռ միջազգային շուկաներից փոխանցվող և ներքին տնտեսությունում ձևավորված առաջարկի որոշակ կարճաժամկետ գործոնների դրսևորման արդյունքում դիտվում էր գնաճի և գնաճային սպասումների զգալի ավելացում։ 2021 թվականին չնայած աշխարհում համավարակի պարբերական տարածման ալիքների դրսևորմանը, կորոնավիրուսի դեմ պատվաստանյութերի լայն կիրառությունը հնարավորություն տվեց ապահովելու թույլ ազդեցության համաշխարհային տնտեսության վրա։ Տարվա ընթացքում, ինչպես գործընկեր երկրներում, այնպես էլ Հայաստանում դիտվել է տնտեսական ակտիվության և ամբողջական պահանջարկի սպասվածից ավելի արագ տեմպերով վերականգնում, դրանք առանձին դեպքերում ընթացել են արտադրական կարողությունների ընդլայնման համեմատաբար թույլ տեմպերով, ինչը լրացուցիչ գնաճային ճնշումներ է ավելացրել տնտեսություններում։ Զուգահեռաբար մի շարք առաջարկի գործոնների ազդեցության միջազգային ապրանքահումքային շուկաներում արձանագրվել են գնաճային էական զարգացումներ։ Վերջինս արտահայտվել է Հայաստանի Հանրապետության հիմնական գործընկեր երկրներում և Հայաստանում բարձր գնաճային միջավայրի ձևավորմամբ, հատկապես մի շարք ներմուծվող պարենային ապրանքների և առելիքի շուկայում։ Տարվա երկրորդ կեսին առավել նշանակալի էր Հայաստանում ներքին ծառայությունների ոլորտում արտաքին պահանջարկի գործոնների ազդեցությունը պայմանավորված սպասվածի համեմատությամբ զբոսաշրջության ավելի բարձր տեմպերով։ Միևնույն ժամանակ տնտեսական և աշխարհաքաղաքական հեռանկարների հետ կապված մեծ անորոշություններ, ինչպես նաև աշխարհում գնաճային միջավայրի ընդլայնումը արտահայտվել են մեր հասարակության գնաճային սպասումների ավելացմամբ, վերջինիս նպաստել է նաև ընթացիկ կարգավորվող ծառայությունների գների ակնկալվող փոփոխությունների ազդեցությունը։ Գնաճային նման զարգացումների ներքո կենտրոնական բանկը տարվա ընթացքում շարունակել է վարել դրամարկային պայմանների խստացման քաղաքականություն։ Այդ ընթացքում բարձրացրել ենք տոկոսադրույքը ընդհանուր հաշվով 2.5%-ային կետով, արդյունքում տարեվերջին 12 ամսյա գնաճը սկսեց աստիճանաբար նվազել և 21 թվականի դեկտեմբերին կազմեց 7.7%։ Անդրադառնալով 21 թվականի ընթացքում վարված դրամարկային քաղաքականության արդյունավետությանը, կցանկանայի ներկայացնել որոշակի գնահատականներ։ Այսպես, 20 թվականի վերջին, երբ դեռ գնաճը Հայաստանում էապես ցածր էր թիրախային մակարդակից ու կազմեր 1.6%, կենտրոնական բանկի համար ըստ էության որոշում կայացրեցինք, որ պահանջարկով պայմանավորված շղթաների խաթարման պայմաններում վերականգնվող պահանջարկի գնաճային ազդեցությունները կլինեն մեծ, ուստի բարձրացրեցինք տոկոսադրույքը 1%-ային կետով։ 21 թվականի ընթացքում, ինչպես վերա արդեն նշեցի, կենտրոնական բանկը շարունակել է հետևողականորեն խստացնել դրամարկային քաղաքականությունը, ուղված արտացին գնաճային գործոնների պայմաններում հասարակության գնաճային սպասումների խարսխմանը և գների կայունության նպատակի ապահովմանը։ Տարվա ընթացքում տոկոսադրույքի աստիճանաբար բարձրացումը թույլ տվեց 12 ամսյա գնաճը պահպանել հարաբերականորեն կառավարելի տիրույթում և մինչև 22 թվականի փետրվարի վերջ ապահովել գնաճի նվազում մինչև 6.5% մակարդակ։ Այստեղ հատկանշական է նշել, որ երևի թե աշխարհյան բացառիկ երկրներից էինք, որտեղ այդ պահի դրությամբ գնաճը ուներ նվազման միտում, ինչը հետո բնականաբար շրջվեց պայմանավորված ռուս-ուկրաինական ճգնաժամով և այլ տիպի զարգացումներով։ Հատկանշական է, որ թեև 2021 թվականի գնաճի գործոնները հիմնականում կրում էին համաշխարհային բնույթ, աշխարհի տարբեր կենտրոնական բանկեր հետաձգում էին քաղաքականության արձագանքը, առկա գնաճը համարելով ժամանակավոր երևույթ։ Դրամարկային քաղաքականության հիմնական նպատակն է գնաճի ժամանակավոր գործոնների դրսևորման պայմաններում խարսխել գնաճային սպասումները և կանխել գնաճի արագացումը։ Ուստի կենտրոնական բանկը գործողություններ ուղեց հենց այս խնդրի լուծմանը։ Նախ նման իրավիճակում հարց է առաջանում, ինչ վարքագիծ կունենար գնաճը Հայաստանում, եթե շատ երկրների նման մենք տոկոսադրույքները պահպանեինք ամփոփող։
Եթե կենտրոնական բանկը 20 թվականի դեկտեմբերի տոկոսադրույքի փոփոխությամբ չարձագանքեր սպասվող արագացող գնաճին եւ տոկոսադրույքը թողներ անփոփոխ ողջ 21 թվականի ընթացքում, ապա տարվա ընթացքում գնաճն անընդհատ կարագանար հասնելով 13%-ի։ Արդյունքում 22 թվականից սկսած տոկոսադրույքի առավել կտրուկ բարձրացման անհրաժեշտություն կլիներ բարձր գնաճը նվազեցնելու եւ կարգավորելու համար։ Բացի դրանից նման քաղաքականությունը կհանգեցներ կենտրոնական բանկի նկատմամբ հասարակության վստահության նվազման եւ գնաճային սպասումների արագացման, ինչի հետևանքով հետագայում առավել ծախսատար կլիներ գների կայանությունը միջնաժամկետ հատվածում ապահովելը։ Իսկ ինչ գործողություններ անհրաժեշտ կլինեին, որպեսզի 21 թվականի վերջին գնաճը մոտ լիներ նպատակային 4%-ին։ Դրա համար հարկ կլիներ, որ կենտրոնական բանկը շատ կտրուկ արձագանքեր 21 թվականի երրորդ եռամսյակում տոկոսադրույքը հասցնելով 28%-ի։ Նման քաղաքականությունը շատ ծախսատար կլիներ տնտեսության համար, էականորեն զսպելով պահանջարկը եւ հնայաճը։ Կատարված վերլուծությունները փաստում են, որ կենտրոնական բանկի դրամարկային քաղաքականությունը կառուցված է այնպես, որ նվազագույն հասարակական ծախքերով 3 տարվա հորիզոնում գնաճը մոտեցվի նպատակային ցուցանիշին, ապահովի գների կայանություն եւ դրանով նախադրյալներ ստեղծվեն երկարաժամկետ կայուն տնտեսական աճի համար։ Այժմ արագ անդրադառնամ ընթացիկ զարգացումներին եւ դրամարկային քաղաքականության նախանշվող ծրագրին։ 2022 թվականի սկզբին եւ համաշխարհային եւ Հայաստանի Հանրապետության տնտեսություններում դիտվում էր տնտեսական ակտիվության արագ վերականգնում, իսկ 12 ամսյա գնաճը Հայաստանի Հանրապետությունում նվազում էր սպասվածից ավելի արագ տեմպերով։ Փետրվարի վերջից ռուս-ուկրաինական հակամարտության սրումը եւ Ռուսաստանի Դաշնության նկատմամբ կիրառվող պատժամիջոցները աննախադեպ մեծ անորոշություններ են ստեղծել, ինչպես համաշխարհային, այնպես էլ տարածաշրջանային տնտեսական զարգացումների առումով, էական բարձր անորոշությունների եւ բազմակողմանի ռիսկերի ձևավորման պարագայում կենտրոնական բանկը կառուցել է իրավիճակի զարգացման մի շարք սցենարներ, որոնցից մեկը ընկած է ընթացիկ դրամարկային քաղաքականության ծրագրի հիմքում։ Այդ սցենարի համաձայն ռուս-ուկրաինական ռազմակայական հակամարտության եւ Ռուսաստանի դեմ խիստ պատժամիջոցների կիրառման հետևանքով ընթացիկ տարում սպասվում է համաշխարհային եւ Հայաստանի Հանրապետության հիմնական գործընկեր երկրների տնտեսական աճերի տեմպերի զգալի դանդաղում, իսկ Ռուսաստանի պարագայում տնտեսական անկում։ Միաժամանակ մատակարարման շղթաների խաթարումներով եւ առկա մեծ անորոշությամբ պայմանավորված էներգակիրների եւ պարենային ապրանքների միջազգային շուկաներում գնաճային միջավայր ներականորեն ընդլայնվելու է եւ ավելանալու են գնաճային սպասումները։ Նշված զարգացումները եւ հատկապես Ռուսաստանի նկատմամբ կիրառված պատժամիջոցները ՀՀ տնտեսության վրա կունենան զգալի բացասական ազդեցություն, ինչը հիմնականում կարտահայտվի արդյունաբերության ճյուղի դանդաղմամբ եւ դրամական փոխանցումների նվազմամբ։ Վերջինս բացասական ազդեցությունը համախառն պահանջարկի վրա մասամբ կմեղմվի զբոսաշրջության ոլորտում սպասվող որոշակի աշխուժացմամբ, պայմանավորված հիմնականում Ռուսաստանի ժամանած միջազգային այցելուների զգալի ավելացմամբ։ Նման իրավիճակում կենտրոնական բանկի հիմնական սցենարի ներքո տնտեսական աճի ցուցանիշը էականորեն նվազել է եւ սա մեր կանխատեսումների համաձայն առաջին եռամսյակին իրականացված կազմի 1.6%։ Ընթացիկ զարգացումները, հատկապես միջազգային այցելուների սպասված ավել աճը եւ ներքին պահանջարկի ընդլայնումը մատնանշում են ներկայացվածից որոշակի ավելի դրական միտումների մասին։ Գնաճ եւ դրամարկային քաղաքականություն ապրանքանքային միջազգային շուկաներից ներմուծվող մի շարք ապրանքների միջոցով ներքին գներին փոխանցում են գնաճային զգալի ազդեցություն, ինչն իր հերթին արտահայտվում է գնաճային սպասումների եւ ռիսկերի ավելացմամբ։ Մյուս կողմից պահանջարկի զգալի աճը լրացուցիչ գնաճային ճնշումներ է առաջացնում, հատկապես ծառայությունների տարբեր ոլորտներում։ Կենտրոնական բանկի ներկայացրած սցենարի համաձայն նշված գործոններով պայմանավորված առաջիկա եռամսյակներում սպասվում է բարձր գնաճային միջավայրի պահպանում, որի պարագայում 22 թվականի ավարտին 12 ամսյա գնաճը կանխատեսվում է շուրջ 7%։ Այդ իրավիճակում հաշվի առնելով նաև երկրի ռիսկ հավելավճար էական ավելացումն ու գնաճային սպասումների աճը, կենտրոնական բանկը մարտին համեմատաբար մեծ քայլով 1.25%-ով բարձրացրել է քաղաքականության տոկոսադրույքը։ Գնաճի եւ գնաճային սպասումների կարգավորման ուղղված հետևողական դրամարկային քաղաքականության ներքո գնահատվում է, որ 12 ամսյա գնաճը աստիճանաբար կնվազի եւ միջնաժամկետ հատվածում կկայանանա նպատակային 4%-ի շուրջ։ Ընթացող աշխարհակահաղակական զարգացումների եւ առկա բանկային անորոշության ներքո կենտրոնական բանկում քննարկում է տարբեր սցենարներ, ամենօրյա ռեժիմով մշտադիտարկումներ են իրականացվում մակրոտնտեսական իրավիճակի փոփոխության եւ որևէ ուղղությամբ գնաճային ռիսկերի դրսեւորման դեպքում պատրաստ ենք
համապատասխանաբար արձագանքելու միջնաժամկետ հատվածում գնաճի նպատակային իրագործելու համար։ Շնորհակալություն։ Վերջացեցիք։ Այո։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, հարցերի համար կարող եք հերթագրվել հերթագրում։ Գևորգ Պապոյան, համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն Գալստյան, հաշվետվության մեջ այսպիսի հատված կա, որ դուք նաև նշեցիք, կենտրոնական բանկի խորհուրդը գտնում է, որ քաղաքականության տոկոսադրույքն անհրաժեշտ է բարձրացնել համեմատաբար մեծ քայլով 1.25%-ով։ Եվ սրա հիմքում ընկած է որոշակի կանխատեսում, որը դուք նշել եք, բայց փաստացի կարող ենք արձանագրել, որ այն սցենարը, որը նկարագրված է եզրակացության մեջ, բարեբախտաբար չիրականացավ։ Ու խոսքը վերաբերվում է նրան, որ շատ ավելի, օրինակ դու կանխատեսում ես, որ 20% կնվազեն դրամական փոխանցումները, բայց փաստացի դրանք ավելացան, Ռուսաստանի մասին էր խոսքը, զբոսաշրջիկների թիվը էական կրճատվի, բայց որոշակի ավելացում տեղի ունեցավ։ Իհարկե սա շատ սա լավ է, եւ դրա հետևանքով նաեւ որոշակիորեն այն հնարավոր տնտեսական ամենահնարավոր սցենարը, որը կանխատեսվել է այստեղ, բարեբախտաբար չիրականացավ։ Հարցը սրա մասին է, այս պարագայում այլ ինչ է ապագայում, ինչ է մտածում տոկոսադրույքի հետ կապված, ինչպիսի փոփոխություններ են լինելու, շարունակվելու է բարձրացվել, թե այնուամենայնիվ, քանի որ ըստ էության սցենարը, որը հնարավոր ամենավատ տեղի չի ունեցել, ապա հնարավոր է հենց այս մակարդակին էլ մնա, կամ միգուցե հնարավոր է հետագայում իջնելու ուղղությամբ գնա, չնայած որ արտաքին դրսից գնաճային ճնշումները շարունակվում են։ Շնորհակալություն հարցի համար, ես մի քիչ ուղակի ուղղորդեմ, որպեսզի պատասխանս ավելի պարզ լինի։ Գնաճի վրա ազդում են մի խումբ գործոններ։ Եթե տնտեսական աճի ֆենոմենը դնենք մի կողմ, որը դուք նշեցիք, բայց որը էապես կախված չի ես հարցի պատասխանից, դրանք հետևյալն են, արտաքին առաջարկով պայմանավորված գործոններն են, որոնց վերաբերյալ ոչ մի դրական լուր ձեզ չունեմ հաղորդելու։ Այսինքն, այս ռուս-ուկրաինական պատերազմի կամ ճգնաժամի հետ կապված մենք ականատես ենք լինում աշխարհում ապրանքների գների այնպիսի մակարդակի, որը վերջին, օրինակ 50 տարվա մեջ մենք չենք տեսել նման գնաճներ, հա, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում 8%-ից ավելի բարձր գնաճ կա, համաձայն համար ասեմ, որ այն երկիրը, որը որ վարեց ոչ օրթոդոքս դրամավարկային քաղաքականությունը, տոկոսադրույքները նվազեցրեց, այլ ոչ թե բարձրացրեց, այդ երկրում, այս պայդրությամբ, դա Թուրքիան է, այս երկրում գնաճը 70%-ը։ Որպեսզի պատկերացնեք 70% ընդհանուր գնաճ ինչա նշանակում, այդ նշանակում է, որ մոտավորապես առնվազն սննդամթերքի գները Թուրքիայում կրկնապատկվել են։ Հիմա եթե այդ պրոյեկտ ենք Հայաստանի Հանրապետության վրա, ես պատկերացնում եմ, մենք ինչ կարող էինք ունենալ, եթե մենք նման քաղաքականություն վարենք։ Հիմա այդ գործոններից մեկը դա առաջարկով պայմանավորված գործոններն են, երկրորդը դա պահանջարկով պայմանավորված գործոններն են, ու պահանջարկով պայմանավորված գործոնների վրա ազդեցության տեսանկյունից ես կարծում եմ, որ էական ազդեցությունն էլ այդ միջազգային ոնց որ այցելուների, հա, մենք ավելի լավ տերմին այս պայդրությամբ չենք կարողանում գտնել, միջազգային այցելուների ֆենոմենը, որ դուք տեսնում եք, որ Հայաստանում այս պայդրությամբ կան բազում այցելուներ, որոնք որ իրականացնում են որոշակի ապրանքների ու ծառայությունների ձեռքբերումներ, որը ավելացնում է պահանջարկը, նպաստելով գնաճային ֆոնի ուժգնացմանը։ Եվ երրորդ գործոնը, որը ընկած էր մեր տոկոսադրույքի որոշման հիմքում, դա նաև, որ տարածաշրջանի ռիսկի հավելավճարը, այսինքն Ամերիկայի պետական պարտատոմսերի նկատմամբ Հայաստանի եվրոբոնդերի ռիսկի հավելավճարը, որը մինչ ուկրաինական պատերազմը 300 բազիսային կետեր կամ 3% էր, այս պայդրությամբ 600 բազիսային կետը։ Այսինքն, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները շարունակեն տոկոսադրույքը բարձրացնել և ռիսկի հավելավճարը չնվազի, Հայաստանի Հանրապետությունը ստիպված է լինելու բարձր տոկոսադրույքների քաղաքականություն վարել, որպեսզի կանխի Հայաստանից կապիտալի արտահոսքը։ Այսինքն մեր տոկոսադրույքի որոշման հիմքում, կտրուկ քայլի հիմքում ընկած էին այդ երեք գործոնների համադրումը։
Արձագանք. Շնորհակալություն, ես մի փոքր հարցս ուղղորդեմ, խոսքս չի վերաբերվում առհասարակ հետագա իջեցմանը, ես համաձայն եմ, որ ժամանակին է կենտրոնական բանկը արձագանքել եւ այո նաեւ այդ պատճառով մեզ մոտ շատ-շատ բարձր գնաճեր, ձեր նշած 13-14%-ը տեղի չի ունեցել։ Այստեղ ամբողջությամբ համաձայն եմ։ Խոսքս նրա մասին է, որ որոշակի սցենար կար, որը բարեբախտաբար չիրականացավ, դեռ տեսնենք ինչքան կտևի, հուսով ենք երկար կտևի։ Եվ կենտրոնական բանկը ըստ էության մարտին իր գործողությունները այդ ամենավաճ սցենարով է պայմանավորել։ Բայց սցենարի որոշակի դրական ուղղությամբ շեղվելը նաև կանխատեսումների մասով որոշակի փոփոխություն բերել է թե ոչ, օրինակ 1.6-ը հիմա կանխատեսում կա, վարժություն կա, օրինակ ինչքան է դարձել, սա 1 եւ այն ամենայնիվ շատ կարճ 1.25 բարձրացումը այդ պահին, եթե հաշվի առնենք նաև հետագա զարգացումները, համարում եք այնուամենայնիվ ճիշտ, թե եթե զարգացումները գնացել են դեպի դրական ուղղությամբ, միգուցե պետք էր ավելի քիչ։ Շնորհակալություն։ Պարոն Պապյան, զարգացումները դրական ուղղությամբ գնալը նպաստելու է գնաճային ֆոնի ավելի ուշ գնացմանը, որովհետև եթե տնտեսությունը աճի ավելի բարձր տեմպերով 1.6-ի համեմատ, ինչը բավականին հնարավոր սցենար է, ու մենք հունիսին մեր նոր կանխատեսումը հրապարակելուց ըստ պայի դրությամբ նախնական թվերը նայելով պատկերացում ունենք, որ 1.6-ի համար կարող ունենանք ավելի բարձր տնտեսական աճ։ Ու եթե այդ բարձր տնտեսական աճի հետևում կանգնած են լինելու միջազգային այցելուների կողմից իրականացվող ծախսերը, որոնք որ պահանջարկ են հավելյալ ստեղծելու, գնաճային ֆոնը Հայաստանը ոչ թե թուլանալու է, որի արդյունքում մենք կարողանանք տոկոսադրույք նվազեցնել եւ այլն, այլ գնալով գնաճային ֆոնը ուշ գնանալու է, որին գումարվելու են արտաքինից եկող գնաճային ճնշումները, ու ինչպես ես նշեցի, ռիսկ պրեմիան։ Այսինքն այդ պարագայում տնտեսական աճի ցուցանիշի որոշակի վերանայումը կարող է տեղի ունենալ, ինչպես դուք նշեցիք, այսինքն այն մարդիկ, ովքեր եկել են Հայաստան, իրականացնում են որևէ գործունեություն, որը նպաստում է մեր մոտ տնտեսական ակտիվության ավելացմանը եւ արտաքին պահանջարկի հաշվին տնտեսական ակտիվացմանը, բայց ես կարծում եմ, որ մեր քայլը ոչ միայն համաչափեր, այլ մեր մեղմ, որովհետև տնտեսագիտության մեջ կա կատեգորիա, որը կոչվում է չեզոք տոկոսադրույք, այսօր չեզոք տոկոսադրույքը Հայաստանում շատ ավելի բարձր է, ու կենտրոնական բանկի 1.25%-ով բարձրացնելու քայլը մեղմ է։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, մտքերի փոխանակության համար գրանցում։